Բարի երեկո, եթերում Երկրի հյուրասրահը, Երկրի հյուրասրահում ես այսօր զրուցելու եմ մշակույթի նախկին փոխնախարար Սարդայապատի հերոսամարտի հուշահամալիրի եւ հայոց ազգագրության ազգային թանգարանի նախկին տնօրեն Կարեն Արիստակեսյանը։ Պարոն Արիստակեսյան, բարի երեկո, շնորհակալ եմ իմ հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Արիստակեսյան, դուք եւ ձեզ հետ, հա, ձեր նախաձեռնության, այսպես ասած, համահեղինակները, հայկական պետություն նախաձեռնության մասին է խոսքը, որի համահիմնադիրներից եք դուք, դիմել եք ազգային ժողովին, որպեսզի ազգային ժողովը առհասարակ հետ կանչի թանգարանների մասին օրենքի նախագիծը, որը առաջին ընթերցումը արդեն ընդունվել է, եւ ձեր հիմնավորումներից մեկը նշեմ, մնացածին դուք ինքներդ կանդրադառնաք, նշել եք, որ սա գրեթե նույնական է հենց 2018 թվականի նախագծին, որտեղ բազմաթիվ թերություններ էիք գտել, այս նախագիծը հետ է կանչվել եւ հիմա, քանի որ այն գրեթե նույնական է, նաեւ ըստ էության ժամանակավրեպ է։ Հիմա ես խնդրում եմ, որ դուք հիմնավորեք, թե ինչ խնդիրներ եք այս նախագծում տեսնում։ Շնորհակալություն, նախ շնորհակալություն եմ ուզում հայտնել ձեր արագ արձագանքման համար։ Խնդրին, այո, այս նախագիծը դեռևս 2018 թվականի հունիս ամսին հետ է կանչվել ազգային ժողովից։ Նախագծի հեղինակի, իհարկե հեղինակը մեկը չի, տեղեկությամբ այս նախագիծը, երբ հյուրընկալվել էր մեզ մոտ, այս նախագիծը ասվում էր, որ մի 3 տարի մնացել է ազգային ժողովում։ Իհարկե սա խնդիրը չի լուծում, խնդրի լուծման հիմք չէ, բայց նախագծում կատարվել են նաև ոչ էական չնչին փոփոխություններ, եւ ըստ էության նախագիծը նույնն է։ Ես ինձ թույլ կտամ ասելու, որ այն նույնիսկ ավելի լեզվի առումով, ֆրանսդական լեզվի առումով ավելի վատացել է։ Այսօր Հովհաննես Թումանյանի ծննդյան օրն է։ Թումանյան եւ գիրք նվիրելու օրն է, այսինքն մեզ պարտավորեցնում է մեր մշակութային ժառանգության հանդեպ եւ մեր մշակույթի հանդեպ լուրջ և պատասխանատու վերաբերմունք ունենալ ընդհանրապես, միշտ, ոչ թե միայն տոնական օրերին։ Թումանյանն ասում էր, որ բարը մի աշխարհ է, հենց նոր հիշեցի, առավելևս բարը մի աշխարհ է օրենքի մեջ, օրենսդրական լեզվում, որը պետք է հասկացությունները լինեն միանշանակ, երկվություն չլինի հասկացություններում և իրավակարգավորումները ունենան որոշակիություն։ Այո, սա նույն նախագիծն է, որի վերաբերյալ թանգարանների տնօրենները ժամանակին, հիմա իմ ձեռքի տակ էլ կա, ասել են բազմաթիվ դիտողություններ են արել, կատարել, որոնք այս նախագծում ևս հաշվի առնված չեն։ Իսկ հիմա նրանց դիրքորոշումը թանգարանների տնօրենների պահպանվել է, որովհետև ազգային ժողովը հրավիրեց որոշակի քննարկում, լսեց կարծիքներ, բայց արդյոք նույնքան այսպես սուր եւ առարկայական են քննադատում հիմա տնօրենները։ Տեսեք, ես մասնակցում էի այդ քննարկմանը, 3 հրավիրված էի, բայց որոշ ժամանակ անց, երբ ձայն խնդրեցի, որոշ դիտողություններ ելպարեցի, հետո այլևս հոստացան ձայն տալ, այդպես էլ ձայն չտվեցին, որովհետև այն առաջարկությունները, որոնք ես ժամանակին նաև արել եմ և հիմա անում եմ, իմ կողմից գրված նախագիծը, որը հեղինակային իրավունքով նաև պաշտպանված է, բոլորովին հակառակ է այս նախագծին։ Այսինքն, իմ գրված նախագծում, իմ կողմից գրված նախագծում իրավական հիմքերը այնպիսին են, որ պաշտպանվում է պետության շահը։ Այս նախագծի վերաբերյալ կարող եմ ասել, որ այս նախագիծը այնպիսին է, որ պետության շահերը, շահը ոտնահարվում է և կա բախում, շահերի բախում պետության և մասնավոր ոչ պետական հատվածի և գերատեսչական շահի միջև։ Սա կարող եմ հստակ ասել և նաև ցույց տալ որոշ հոդվածներով նույնիսկ։ Հիմա տեսեք, սկսենք այն բանից, որ ես 3 ծանոթացա նաև ազգային ժողովի իրավաբանական վարչության կողմից տված կարծիքին։ Ասեմ, որ այն նույնիսկ մեղմ է, բայց այն շատ ու շատ կետերում համընկնում է իմ տեսակետի հետ։ Հիմա տեսեք, օրենքի կարգավորման առարկան պետք է նախ ավելի լայն լինի։ Օրենքը պետք է սահմանի թանգարանների ստեղծման, վերակազմակերպման, լուծարման և թանգարանային հավաքանու հետ կապված առանձնահատկությունները, ինչպես նաև նպաստի
մշակութային արժեքների ապօրինի արտահանման եւ սեփականության իրավունքի ապօրինի փոխանցման եւ ներմուծման արգելման եւ կանխմանը նպաստի քաղաքացու իրավունքների տեղեկություններ ստանալու գաղափարներ փնտրելու մշակութային մարդու իրավունքների հռչակագրի հռչակագրով սահմանված իրավունքների իրացմանը այս առումով հենց կարող ենք նախագծի սկզբից նայել շատ կարևոր է որպեսզի թանգարան բառը նույնիսկ ճիշտ սահմանված լինի իկոմի համաժողովում դեռևս անցած տարի փոփոխվել է թանգարանի սահմանումը միշտ չէ որ իհարկե պետք է ելնել այն բանից ինչ միջազգային կազմակերպությունները սովորաբար ընդունում են բայց պետք է օրենքի նպատակներին եւ խնդիրներին համապատասխան հասկացություններ օգտագործեն։ Եթե մի օրենքում օրինակ նույն հասկացությունը կիրառվում է, ապա այս օրենքում պետք է հղում արվի կամ օրենքի նպատակներին եւ համապատասխան օգտագործվի։ Հիմա թանգարան կապվում է ոչ արևտրային կազմակերպություն կամ դրա ստորաբաժանում։ Այս հիմա թանգարանը ոչ միայն ոչ արևտրային կազմակերպություն, նախ արևտրային ոչ արևտրային կազմակերպություն կամ դրա ստորաբաժանում կնշանակի ոչ արևտրային կազմակերպության մասնաճյուղ կամ լավագույն դեպքում հիմնարկ, որը ստեղծվում է կառավարության որոշմամբ։ Հիմա, բայց կարող են լինել նաև այլ կազմակերպություններ, որոնք ևս ունենան թանգարան, այսինքն բաժնետիրական ընկերություններ, պետական իշխանության մարմիններ, ինչպես ազգային ժողովի թանգարանն է կամ կապի նախարարությունը ընդհանրեն կարող ունենալ Armentel-ը եւ այլն։ Այսինքն պետք է հասկացությունների հետ կապված ունենանք որոշակի հստակ սահմաններ։ Հիմա այստեղ սահմանված են մշակութային արժեքներ, որոնց մեջ նաեւ մշակութային ոչ նյութական ժառանգության առարկաները։ Թանգարանում ցուցադրվում են թանգարանային ոչ նյութական հրապարակվում են ուսումնասիրում են ոչ նյութական ժառանգության առարկաներ, բայց ոչ նյութական ժառանգության առարկաները թանգարանային առարկա չեն կարող լինել եւ այս օրենքի կարգավորման առարկա չէ։ Այստեղ օրինակ գրված է մշակութային առարկա, մարդկային հասարակության կենսագործունեության արգասի համարվող առարկաները ներառյալ համարին չէին, սերիական ավտադրության կամ զանգվածային ավտադրության առարկաներ, ինչպես նաեւ ստեղծագործություններ, որոնք անկախ ստեղծման ժամանակից մշակութային արժեք չեն ներկայացնում եւ չեն ընդգրկվում թանգարանային հավաքածուի մեջ։ Այդ դեպքում ուզում ես հարցնել, ի՞նչ գործ ունի մշակութային առարկան այս օրենքի նախագծում։ Ես հասկանում եմ, թե ի՞նչ գործ ունի։ Սա որոշակի նպատակադրում ունի, որովհետեւ ինչպես հասկացա նաեւ քննարկումից, մենք ունենք Հայաստանի Հանրապետության թանգարանային հավաքածու հասկացություն։ Եվ ունենք Հայաստանի Հանրապետության ազգային թանգարանային հավաքածու հասկացում։ Հետո կարծես քննարկման ժամանակ հնչեց այն միտքը, թե պետք չէ ունենալ ազգային թանգարանային հավաքածու հասկացումը։ Նախ ասեմ, որ մենք միասնական լինի։ Այո, բայց սա խնդիր է առաջացնում, որովհետև այստեղ կարգավիճակների, թանգարանային առարկաների կարգավիճակների տարբերություն կա։ Նախ օրենքը պետք է վերնագրել Հայաստանի Հանրապետության թանգարանային հավաքանու, դա ֆոնդ բառն է, որը ունի բառարանային նշանակություն, ըստ Էդվարդ Աղայանի ժամանակակի ավդի հայերենի բացատրական բառարանի, դա ես չեմ հնարել, եւ ինչպես որ ռուսաց լեզվում կամ անգլերենում տարբերակվում են այդ բառերը, ասենք կոլեկցիա եւ սաբրանիա, compendness եւ collection, հա, առանց այս իրավակարգավորման տարբերություն մտցնելու մենք կունենանք շփոթ, ինչը որ ունենք օրենքում։ Օրենքում կան բազմաթիվ հակներքին հակասություններ կապված թանգարանային առարկաների եւ թանգարանային հավաքածուների հաշվառման հետ, հաշվառման կարգի հետ։ Մենք գրել ենք, որ հաշվառման կարգը սահմանում է լիազոր պետական մարմինը։ Ես կարծում եմ, որ մշակույթի ոլորտում լիազորված պետական մարմինը պետք է հսկողություն սահմանի թանգարանային հավաքանու նկատմամբ, որովհետև թանգարանային առարկաները, որոնք մշակութային արժեքներ են եւ նրանց ծագման երկիրը Հայաստանի
հանրապետությունն է, Հայաստանի հանրապետության անունից գույքային եւ անձնական ոչ գույքային իրավունքներ պետք է ստանձնի մշակույթի ոլորտում լիազորված մարմինը եւ այդ հսկողության կարգը պետք է սահմանի կառավարությունը։ Այս պարագայում լիազորված մարմինը համաձայն հաշվառման կարգի պետք է հսկողություն սահմանի թանգարանային առարկաների նկատմամբ։ Երկրորդ մեծ խնդիրն այն է, ոչ, երբ 97 թվականին հիմա ըստ նախագծի այդ ձեր ասած լիազորված մարմինը դա նույն նախարարությունը չէ։ Այո, չէ, նույն նախարարությունը։ Առանձին մարմին չի սահմանված։ Տեսեք, այդտեղ նաև նախագծվում է հիմնադրամ, չէ՞։ Տեսեք, հիմա գնանք հիմնադրամին։ Այս բոլորից զատ ըստ մշակույթի փոխնախարարի տարեվերջյան զեկույցի խոսվում է թանգարանների կառավարման հիմնադրամ ստեղծելու մասին։ Այս օրենքում չկա դրա մասին։ Օրենքի նախագծի հեղինակը կամ հեղինակները ասում են, որ ոչինչ, մենք կընդունենք այս տեսքով օրենքը, հետո կլրացնենք, բայց հայեցակարգային առումով դա հնար է։ Եվ ես այստեղ այս օրենքում տեսնում եմ խնդիրներ, որոնք ուղղակիորեն կապված են այդ ստեղծվելիք հիմնադրամի հետ, պարզապես, ինչպես ասում են, քայլ առ քայլ ենք մոտենում խնդրին, որի պարագայում թանգարանների կառավարումը, երբ հանձնվում է հիմնադրամին, թանգարանները զրկվում են իրենց ինքնակառավարման իրավունքից և այստեղ առաջանում են հենց այդ շահերի բախումը։ Ես ճիշտն ասած, դուք ասացիք, ինչպես են արձագանքել թանգարանային համայնքը։ Առանձին զրույցներում եղան մարդիկ, որոնք մոտենում էին և ասում, որ վատ նախագիծ է։ Բայց խնդիրն այն է, որ իրենք կաշկանդված էին իրենց պաշտոնով և բանով, և հիմնականում մշակույթի նախարարության ենթակայության թանգարաններն էին, և հողակների համայնքային թանգարաններն էին, և ասեմ, թանգարանների օրենքը և ընդհանրապես օրենքի նախագծերը այնքան հեշտ չեն կավթացվում, դրա համար պետք է փորձ ունենալ ինչպես գրելու, այնպես էլ կավթալու։ Բայց այս առումով ինձ զարմացնում է մի բան, նույն օրենքն է, գրեթե նույն օրենքն է, չնչին փոփոխությամբ, նույն մարդիկ են կամ նույն թանգարաններն են։ Հիմա ժամանակին կաշկանդված չէին պաշտոնով։ Ժամանակին, երբ որ փոփոխություն էր տեղի ունենում, իշխանափոխություն կամ փոխնախարարի փոփոխություն, գրվեց այդ մասին, նույնիսկ ԻԿՕՄ Հայաստանի փորձագետները հավաքվել էին թանգարաններից մեկում, մոտ 30 մարդ, և դիտողություններ գրել։ Դիտողություններ էին գրել առաջատար թանգարանների տնօրենները, որոնք շատ էական են, ես ժամանակը չի ներում, պարզապես որպեսի նշեմ, բայց խնդիրները այստեղ շատ-շատ են, խնդիրները շատ են, և կա շահերի բախում, ուստի ես օգտվելով առիթից, պիտի նախ, ես այն մարդը չեմ, որ հենց այնպես խոսեմ, ես չեմ խոսում, շատ դժվար եմ խոսում, այս աղմուկի մեջ, որ երբ բոլորը խոսում են, բոլորը ամեն ինչից խոսում են, երբ իմ բնավորությունը տարբեր է, ես ուզում եմ հավատալ, որ բացի այդ հանձնաժողովային քննարկումից, ազգային ժողովում ներկայացված բոլոր խմբակցությունները պիտի որ լսումներ իրականացնեն և լսեն ինչպես ինձ, ինչպես մյուս փորձագետներին, այնպես էլ օրենքի հեղինակներին։ Դիմել եք խմբակցությունների։ Ես, երբ հայկական պետությունը կլոր սեղաներ հրավիրել, բոլորին հրավիրել էր, ներկայացել էր միայն պատիվ ունեմ խմբակցության ներկայացուցիչը։ Ես ոչ միայն դիմել եմ բոլոր խմբակցությունների ղեկավարներին, այլև դրա մասին տեղյակ եմ պահել թանգարաններին և թանգարանների տնօրեններին, նաև մամուլի միջոցներին։ Մենք ունենք հստակ ճանապարհային քարտեզ, թե ինչպես պետք է լուծվի այս թնջուկը։ Այս թնջուկը չի կարող լուծվել առաջին թերցմամբ անցելը և մտածենք, որ վաղը կփոխենք։ Ոչ, առիթ է ներկայացել մեր մշակութային օրենսդրությունը համապատասխանեցնելու միջազգային իրավունքի նորմերին։ Եթե մի ժամանակ հնարավոր էր, ասենք, առանձին թանգարանի մասին օրենք ընդունել և դիտարկել, որ ոչ պետական հավաքածուները պետք է չհաշվառվեն, ապա աշխարհում ոչ մի տեղ այդպիսի բան չկա կամավորության սկզբունքով։ Դա նախ և առաջ Փարիզի 1970 թվականի կոնվենցիայի պահանջ է, ինչպես նաև կոնվենցիայի հիմք հանդիսացող
հանձնարարականի 64 թվականի հանձնարարականի պահանջ, եւ սա չի ոտնարում հերինա սեփականության իրավունքը։ Ես ձեզ կարող եմ այդ կոնվենցիայից շատ կարճ որոշ բան ընդգծել։ Այսպես ՄԱԿ-ի 70 թվականի նոյեմբերի 14-ին Փարիզում ընդունված մշակութային արժեքների ապօրինի ներմուծումը արտանում է դրանց նկատմամբ սեփականության իրավունքի փոխանցումն արգելելու եւ կանխելու միջոցների մասին միջազգային պայմանագրի կոնվենցիայի համաձայն, այն Հայաստանի Հանրապետության համար ուժի մեջ է մտել 93 թվականի դեկտեմբերի 5-ից։ Կոնվենցիայի մասնակից պետությունները պարտավորվում են պաշտպանվող արժեքների ազգային գրանցամատյանի հիման վրա կազմել եւ նորացնել պետական եւ մասնավոր կարեւոր մշակութային արժեքների ցուցակը, որոնց արտահանումը կնշանակեր ազգային մշակութային ժառանգության զգալի աղքատացում։ Իսկ համաձայն ՄԱԿ-ի 64 թվականի նոյեմբերի 19-ին Փարիզում ընդունված հանձնարարականի, որը հիմք է հանդիսացել ՄԱԿ-ի 70 թվականի կոնվենցիայի համար, յուրաքանչյուր մասնակից պետություն պարտավոր է հնարավորության սահմաններում մշակել եւ կիրառել իր տարածքում գտնվող մշակութային արժեքների հայտնաբերման ընթացակարգեր եւ կազմել այդ արժեքների պետական առարկայացուցակը։ Այս կամ այն մշակութային արժեքների մուտքագրումը այդպիսի առարկայացուցակ չպիտի վնասի այդ արժեքի իրավաբանական կարգավիճակին։ Մասնավորապես մասնավոր սեփականություն հանդիսացող մշակութային արժեքը այդպիսին է մնում ազգային առարկայացուցակ մուտքագրելուց հետո անգամ։ Այդպիսի առարկայացուցակը չպետք է ունենա սահմանափակումներ։ Պարոն Արիստակեսյան, ես նաև ուզում եմ, որ մի փոքր ավելի առարկայական ասեք, որ հեռուստատողի համար էլ հասկանալի լինի, հատկապես այն ձևակերպումը, որ ասում եք, այստեղ պետության շահն է ոտնահարվում եւ հակասության մեջ է մտնում որշակի մասնավոր շահերի հետ։ Ինչ նկատի ունեք մասնաշա ասելով, քանի որ դուք կանխատեսեցիք, որ այս օրենքից հետո կարող է հաջորդեն փոփոխություններ եւ ստեղծվի այդ հիմնադրամը, որը պետք է կառավարի։ Արդեն ստեղծված է, կարծեմ։ Ահա։ Հիմա, այսինքն, այս օրենքը տանելու է դեպի դրան։ Այո։ Հիմա այդ հիմնադրամը ով է կառավարելու, դրանից կառավարողը ինչ շահ կարող է ունենալ, հա, եթե թանգարանների կառավարումը իր ձեռքով վերցնի, ինչպես է պետությունը դուժելու, սա մի փոքր ավելի առարկայական դուք բացատրեք։ Տեսեք, երբ որ թանգարանների կառավարում չի նշանակում շենքերի կառավարում միայն, տարածքների կառավարում։ Նշանակում է ներծերից հավաքանու։ Հավաքանու կառավարում, ավելևս, եթե որ խոսվում է թանգարանների հանրավճակման մասին, իհարկե թանգարանները, բացի թանգարանները, հանրավճակել ասվածը վերաբերում է թանգարանների հավաքանուն, թանգարանային հավաքանուն։ Հիմա եթե վերցնում ենք թանգարանի ինքնակառավարման իրավունքը, որովհետև թանգարանում նաև գործում են տնօրենին առընթեր գիտական խորհուրդ, գիտամեթոդական խորհուրդ, պետական ոչ առևտրային կազմակերպությունների մասին օրենքը ինքնակառավարման իրավունք տվել է եւ թանգարանի տնօրենը ինքնուրույն պետք է կառավարի դա եւ նաեւ հավաքածուները։ Պետք է նախ դրանք հաշվառվեն, այսինքն մենք խոսեցինք ոչ պետական հավաքածուների հաշվառման կարևորության մասին։ Մենք խոսեցինք, որ թանգարանային առարկաները եւ թանգարանային հավաքածուները մեկ անձից մյուսին պետք է փոխանցվեն համապարփակ իրավաճորդության սկզբունքով, այսինքն եթե ես որպես սեփականատեր ունեմ մշակութային արժեք ավելի քան 50 տարվա վաղեմության կամ 100 տարվա վաղեմության, ավելի քան 50 տարվա վաղեմության մշակութային արժեքները, դրանք գտնվում են օժանդակ հավաքածուներում հիմնականում, թանգարաններում գտնվում են ավելի քան 100 տարվա եւ ավելի վաղեմության վաղեմություն ունեցող մշակութային արժեքներ, որոնք հանրության սեփականությունն են։ Երբ որ ես թանգարանը կլուծարեմ որպես հիմնադիր, առարկայացուցակում պետք է գրանցվի, թե այս առարկան մնաց ինձ մոտ, թե ես տվեցի այլ մեկ այլ թանգարանի ցուցադրման, այսինքն պետությունը պետք է ստեղծի տեղեկատվական համակարգ ամբողջ մշակութային թանգարանային առարկաների նկատմամբ, մշակութային արժեքները, որոնք թանգարանում դառնում են թանգարանային առարկա եւ թանգարանային հավաքածու, եւ այս առարկայացուցակը բաղկացած է մի քանի գրանցամատյաններից, ասենք օրինակ 3, մեկ թե ինչ թանգարաններ մենք ունենք, ինչպիսի գործարքներ են կատարվում, հա, այդ թանգարանային առարկաների նկատմամբ, եւ գրանցամատյան, որտեղ նշվում է կազմակերպությունների եւ իրավաբանական անձանց անվանումները, թե ում մոտ են գտնվում այս առարկաները,
եւ տվյալներ տանգարանային ավերկաների մասին։ Հիմա այս երեք գրանցամատյաններով ստեղծվում է տեղեկատվական համակարգը։ Առանց այս տեղեկատվական համակարգի պետությունը չի կարող պարզապես ունենալ պատկերացում կազմել հանրային սեփականություն հանդիսացող մշակութային արժեքների եւ թանկ։ Այդ հիմնադրամը ստեղծի հենց այդ տեղեկատվական համակարգը։ Հիմնադրամը, գիտեք ոնց, հիմնադրամը սա պետության ֆունկցիա է, պետական ֆունկցիա է, որովհետեւ այդ տեղեկատվական համակարգում տեղեկություններ կան, որոնք պետք է գաղտնի լինեն, եւ տեղեկություններ կան, որոնք հանրահասանելի պիտի լինեն։ Հիմա, տեսեք, ամբողջ օրենքի խնդիրները, այս խնդիրները տանում են դեպի հիմնադրամ, որը իսկապես ոտնահարում է պետության։ Հիմա հիմնադրամի կառավարիչը, մի փոքր տրիվիալացնեմ մեր զրույցը, որ ավելի հասկանալ լինի, ինչ մասնավոր շահ կարող է հետապնդել։ Ենթադրենք, նա կարող է ինչ-որ թանգարանային իրի, մշակութային ժառանգության տնօրինել, այսինքն որոշել դա նվիրել, որոշել դա վաճառել, այսինքն երբ որ մենք հստակ, հասկացա, երբ որ մենք հստակ չենք դնում հաշվառման կարգ, չենք իրավակարգավորներ տալիս, ամեն ինչ էլ հնարավոր է, ամեն բան է հնարավոր։ Ձեր մտավախությունն եմ ուզում հասկանալ, նաև օրինակ տոմսային համակարգը, անցնում է նրանց վերահսկողության տակ, հետևաբար ֆինանսավորումը դուրս է գալիս։ Այո, եւ հաշվապահական հաշվառումը եւ ամեն ինչ դուրս է գալիս։ Ինչով են ֆինանսավորվելու թանգարանները։ Կարող է այդ հիմնադրամից հետո ներարկումներ լինեն, այսինքն թանգարաններին, կամ մտածում են, որ ավելի լավ կլինի այսպիսի կառավարումը։ Հա, ես ձեզ ասեմ, աշխարհում, եվրոպական երկրներում կա թանգարանների խորհուրդ, բորդ, վարչություն, սա այլ բան է, քան հիմնադրամը, եւ թանգարանները ունեն ընդհանրապես ինքնուրույնություն։ Եթե մենք վերցնում ենք թանգարաններից իրենց ինքնուրույնությունը, մտածում ենք, որ ինչպես դպրոցների կառավարման դեպքում է, հա, մենք հիմնադրամ ստեղծենք, կկառավարենք, եթե դպրոցի տնօրենը պիտի չզբաղվի այս խնդիրներով, պիտի զբաղվի տեղակալը, եւ հիմա էլ այսպիսի հիմնադրամ ենք ստեղծում, մենք ամբողջ թանգարանային համակարգը ջարդում ենք, կազմականդում ենք, եւ սա պետք է հասկանալի լինի նաեւ թանգարանային համայնքին։ Դե եթե առանձնապես շատ չեն առարկել, գուցե նրանց համար հասկանալի է։ Չեմ կարող ասել, կարծում եմ, որ իրենք, քանի որ այս օրենքում հիմնադրամի մասին չի խոսվում, եւ միայն հասկացա, որ մշակույթի փոխնախարարը խոսել է Տարևև Չեմբանին, գուցե առանց կապելու կամ այդքան էլ խորը այս կապերը չեն տեսնում, բայց այս կապերը նկատելի են, եթե օրինակի համար անգամ թանգարաններում թանգարանային առարկաների հետ կապված գովազդը պետք է համաձայնեցվի նախարարության հետ, լիազոր մարմնի հետ, կամ օրինակի համար թանգարանները հավատարմագրվում են, ընդվում հավատարմագրվում են, նախկին նախագծում կար հանվել էր, հիմա նորից մտել է, հավատարմագրվում են ոչ պետական թանգարանները միայն, և համայնքային թանգարանները չեն հավատարմագրվում, այստեղից հարց է առաջանում հավատարմագրումը, այսպես լինում է կամավոր կամ պարտադիր։ Հավատարմագրմանը ես այնքան էլ համաձայն չեմ, իհարկե, որովհետև այս հավատարմագրումը ըստ էության պետք է լինի համապատասխանության գնահատում։ Հիմա տեսեք, գրադարանները հավատարմագրվել են 13 թվականից մինչ օրս, կարծեմ կա 50-ից 55-ից ավելի հավատարմագրված գրադարաններ, այդ գրադարանները հավատարմագրված նաև փակվել են։ Հիմա որևէ մեկը գնահատել է այս ֆինանսական միջոցները, որ տրվել են գրադարաններին, դրանց ավտյունավետությունը, որովհետև հավատարմագրում ասվածը մեր օրենսդրությամբ, եթե ասեմ, հավատարմագրումը ենթադրում է ազգային ստանդարտների հիման վրա համապատասխանության գնահատում։ Եթե չկան այդ ազգային ստանդարտները, մենք հավատարմագրում ենք, նշանակում է պետական միջոցները, որոնք ուղում ենք, ենթադրենք ոչ պետական թանգարաններին, դառնում է փոշիանում են, կամ համայնքային թանգարաններին, ասեմ, որ գրադարանների օրենքը եւս այս մեխանիզմով է գրված, այս իրավակարգավորումները ունի, եւ 12 թվականից այս կողմ փակվել են գրադարանների, համայնքային գրադարանների ավելի քան 30%-ը, իսկ 2000-ից մինչեւ 22 թվականը 41.6 կամ 7%-ը։ Այդ դեպքում, եթե մենք օրենքներ ենք ընդունում
այսպիսի, որը պետք է պաշտպանի մեր մշակութային ժառանգությունը, ինչ ենք այսպիսի օրենքներ ընդունում։ Իսկ կարող եմ ասել, որն է խնդիրը, որովհետև գրադարանների օրենքում էլ չկա գրական հուշարձանների հաշվառման կարգ, կա մի մշակույթի նախարարության իր ենթակայության թանգարանների համար հաշվառման կարգ, բայց օրենքով կարգավորված չէ հաշվառումը, ընթացակարգերը կարգավորված չեն, ինչպես որ այս օրենքով է։ Երկրորդը, մենք նույնիսկ չենք հասկանում գրավոր հուշարձանի և գրական հուշարձանի տարբերությունը։ Օրենքում գրված է գրավոր հուշարձան, գրավոր հուշարձանը գիր ունեցող հուշարձանն է, որը կարող է լինել նաև քարի վրա, իսկ գրական հուշարձանը դա հուշարձանի տեսակ է, այսինքն դրանք հնատիպ գրքերն են։ Եվ եթե վերցնենք, որ մենք պետք է հաշվառենք ամբողջ մեր մշակութային ժառանգությունը, որ կա թանգարաններում ըստ 2016 թվականի տվյալի Հայաստանի Հանրապետությունում, կարող եմ հիմա մի քիչ ավելացել է, բայց ոչ շատ, կարծում եմ կա 1,855,000 թանգարանային առարկա և հավաքածուների մեջ ներառված առարկաներ։ Այս առարկաները պետական առարկայացուցակ մուտքագրելու տեղեկատվական շտեմարան կազմելու համար կպահանջվի 40 մարդ 10 տարում։ Հաշվարկը հետևյալն է. Մեկ մարդը մեկ օրում անձնագրավորում է ըստ ձևաչափի 20 թանգարանային առարկա։ Եթե 11 ամսով բազմապատկում ենք, դա իմ ասած թվին է վերաբերում, գալիս է, կանգնում է այդ թիվը։ Հիմա մենք երբ որ օրենքներ ենք ընդունում և օրենքներին նայում ենք ոչ լուրջ, մենք ևս մեր կյանքից 10 տարի հետ ենք ընկնում, մշակութային կարգավորումները հետ են ընկնում։ Եթե փորձենք ամփոփել մեր զրույցը, ձեր ամենամեծ մտավախությունը այս նախագծի հետ կապված, եւ քանի որ դուք անդադար զուգահեռներ եք տանում նաեւ գրադարանների օրենքի եւ այդ ամբողջ պատմության հետ, արդյոք ձեր մտավախությունը հենց դա է, որ մեզ մոտ նույնպես թանգարանները ևս դադարելու են գործեր, զրկվելու են ինքնակառավարումից, ֆինանսավորումից, և մենք ունենալու ենք բավական մեծ կորուստներ այս հարցում։ Ես դրանում համոզված եմ, որ ինչպես գրադարանային հավաքանին, այնպես էլ թանգարանային հավաքանին առանց հստակ կարգավորումների դուրս է գալու Հայաստանի Հանրապետության տարածքից և համայնքներին տալով այդպիսի իրավասություն համայնքի ավագանում։ Տարածքից դուրս է գալու, այսինքն օրինակ վաճառվում է, կամ էլ անտանալու է ինչ-որ մոտ կերպով։ Հիմա տեսեք, համայնքին տալով նման իրավասություն համայնքի ավագանուն և համայնքի ղեկավարին ինձ թողներ են, ասվում է, որ միայն տեղեկացվում է թանգարանային հավաքանուց ելքագրումը մշակույթի նախարարությանը, տեղեկացնելով չէ։ Ես ասացի ձեզ, որ ամենակարևոր խնդիրը մեկ անձից մյուսին փոխանցումը կարգավորելն է, համապարփակ իրավահաջորդության սկզբունքով, ունիվերսալ իրավահաջորդության, այսինքն պետք է երևա, թե առարկան ումից ում անցավ։ Այս պահին ինչպես է դա կարգավորվում։ Այս պահին մենք թանգարանների օրենք չենք ունեցել։ Թանգարաններում գտնվող գլխավոր գույքամատյանները, որոնք խորհրդային շրջանում կարված, թելակարված, նաև բացի դա ուրեմն էջակալված էին և կնքվում էր բան, և ունեին նաև ապավագրական պատճեններ, ինձ ասվեց, որ մշակույթի նախարարության ենթակայության բոլոր թանգարաններում այդպես է։ Բայց ես խիստ կասկածում եմ, որովհետև աշխատել եմ թանգարանում, տեղյակ եմ, թե ինչպես են, երբ ստեղական ինքնակառավարման մարմինները ստեղծվեցին, ինչպես հանձնվեցին պետական սեփականություն հանդիսացող թանգարանային առարկաները համայնքներին, և հիմա այս օրենքի խնդիրը կարգավորման նաև այն է, որ այն առարկաները, ասվում են, որ սեփականության իրավունքով է տրված, բայց դրա իրավական լուծումներն էլ կա, որ այն առարկաները, որոնք եթե անգամ տրված է սեփականության իրավունքով, գրանցվեն, հետ վերցվեն և գրանցվեն պետական մասնաբաժնում, դրանք Հայաստանի Հանրապետության սեփականությունն են, և երկակի սեփականություն կգործի համայնքներում, այսինքն որոնք, որ համայնքի միջոցներով են գնված, դրանք կլինեն համայնքի սեփականությունը, իսկ այն առարկաները, որոնք ոչ, գնել է Հայաստանի Հանրապետությունը խորհրդային շրջանում, անկախ Հայաստանի շրջանում, այս բոլորը պետք է վերադառնան, որպես դառնան պետական սեփականություն, որովհետև դրանք մեծ արժեք ունեցող հանրության սեփականությունը հանդիսացող թանգարանային առարկաներ են։ Այսպես է կարգավորվում
օրենսդրությունը ամբողջ աշխարհում եվրոպական երկրներում, որոնց օրենսդրությունը շատ ներդաշնակ է միջայլոց, այդ թվում եվրոպական երկրներ։ Եվ բազմաթիվ են խնդիրները, որոնք մեկ հաղորդման ընթացքում անհնար է մանրամասնորեն անդրադառնալ։ Խնդիրներին առանցքային անդրադարձանք, շարժառիթին էլ անդրադառնանք, ի վերջո կառավարությունն է այս նախագիծը մշակել, արդյոք իրենք այս բոլոր խնդիրները չեն տեսնում մտավախություն, թե հստակ շարժառիթուն են այս նախագիծը մշակել։ Ես կարծում եմ, ուզում եմ հավատալ, որ կառավարությունում այսպես ավելի չեն տեսել, քան տեսել են, հույսը վերջինն է մեռնում, ինչպես ասում են, մենք ունենք ճանապարհային հարթեզ և պայքարելու ենք, մինչև միջազգային կազմակերպություններ։ Ես կարծում եմ, որ շարժառիթը ավելի գերատեսչական է և ավելի մասնավոր է, մասնավոր դաշտում է գտնվում, դա արդեն պետք է պարզեն համապատասխան մարմինները և հասկանան, թե ինչու է այս նախագիծը նորից նույն թերություններով հայտնվել ազգային ժողովում և ում շահագրգիր ձեռքով, դե համասին չեմ կարող ուղակի ասել, բայց երբ որ ես տեսնում եմ, որ կա շահագրգիր մոտեցում ոչ պետական շահերի հետ համադրված, դե համասին կարող եմ հնչեցնել և կարող եմ նաև ասել, որ անցել են կապծեմ այն ժամանակները, երբ մեկ թանգարանի համար օրենք էին ընդունում, կամ փորձում էին բացել դաշտը և նոր իրավակարգավորումներ տալ, այսինքն նոր իրավակարգավորումներ անել։ Իրավակարգավորումները մեկ են ամբողջ աշխարհում, իրավական հիմքերը մեկ են, և մենք պարտավոր ենք որպես մշակութային ազգ, այսպես ասեմ, մշակութային պետություն, կարգավորել մեր օրենսդրությունը այնպես, որպեսզի համապատասխանի միջազգային իրավունքի նորմերին և կանոններին։ Եվ ամեն տարի, կարծեմ 3 տարին մեկ անգամ, մենք զեկույց ենք ներկայացնում Փարիզի կոնվենցիայի վերաբերյալ, որտեղ ես երկրորդ եմ կարծրացել արդեն 16-րդ և կարծեմ 19-րդ, այդտեղ այնքան բան է ներկայացված, համապատասխան է ներկայացված մեր օրենսդրությունը, որ զարմանում ես, այսինքն այդտեղ գունավոր կերծված է, այո, մեծ մասը ես ենք կարգավորել, են ենք կարգավորել, ինչպես հիմա ասում են, որ գիտեք, մենք ուսումնասիրել ենք ԱՊՀ օրենսդրությունը, այսինքն այս ինչ երկրների փորձը, ես իմ ձեռքի տակ է հիմա կա ԱՊՀ երաշխավորական ակտը, հանձնարարականը, ԱՊՀ բոլոր երկրների համար, կան ծանոթ եմ նաև եվրոպական օրենսդրությանը, հատորներով, գրքերով։ Դրանք հակասում են այս նախագծի տրամաբանությանը։ Դրանք, այո, հակասում են այս նախագծի տրամաբանությանը։ Խնդրում եմ ուղղակի 3 խմբակցություններին, որպիսի 3 խմբակցություններին, որպիսի հրավիրեն ազգային ժողովում լսումներ։ Ես չգիտեմ դրանից հետո ինչ կլինի, բայց ես հավատում եմ, հավատացած եմ, որ այս օրենքի նախագիծը, անկախ նրանից, թե ինչքան է շտապում մշակույթի նախարարությունը անցկացնել, որ պայմանավորված է 21-26 թվականների ծրագրով կամ Եվրոպական միություն և Հայաստան համագործակցության շրջանակում, այս օրենքի նախագիծը պետք է հետ գա ազգային ժողովից, այլ ճանապարհ չկա և այլ կարգավորումներ ապագայում չեն կարող լինել, և խնդրում եմ ուղղակի թանգարանային հանրությանը, որ ավելի լրջմիտ վերաբերեն այս նախագծին, ես տեսա, որ նաև լուրջ առաջարկություններ եղան որոշ մարդկանց կողմից, ովքեր կաշկանդված չէին մշակույթի նախարարության ենթակայությամբ գործելուց, եղան նաև մասնավոր թանգարանի կողմից լուրջ առաջարկություն, որն այդպես էլ չհասկացվեց, ինչ է ասում երիտասարդը ավականում մասով, ես խնդրում եմ ուղղակի, որ մեր ձեռքով չավիրենք մեր տունը։ Շատ լավ, պարոն Արստակեսյան, սպասենք զարգացումներին, ես շնորհակալ եմ ձեզ զրույցի համար, ես հիշեցնեմ, որ զրուցում էի մշակույթի նախկին փոխնախարար, ինչպես նաև Հայկական պետություն նախաձեռնության համահիմնադիր Կարեն Արիստակեսյանի հետ, մենք կհանդիպենք վաղ, մեր ժամին լավ երեկո։